Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Սիրելի հեռուստադիտողներ, կյանքի ամեն մի օրը ժամն ու րոպեն հարկավոր է օգտակար դարձնել։ Ես էլ օգտակար եմ սկսել, քանի որ ինձ հետ է իմ շատ սիրելի Սերգեյ Դանելյանը։ Բարև ձեզ, սիրելիներս, ես էլ շատ ուրախ եմ, որ այսօր բոլորս միասին հավաքվել ենք, այսպես ասած, հավաքվել ենք խոհանոցում, օֆիսներում, ով գիտի, միգուցե գարաժներում։ Եվ հատկապես հեռուստադիտողի սիրելի օրն է ուրբաթը, որից հետո գալիս է շաբաթը, կիրակի, նրանք սիրով մեզ այսօր կնեն։ Ասեմ, որ ես էլ եմ այսօրը շատ սիրում, ոչ այն պատճառով, որ վաղը եւ մյուս օրը ձեզ չեմ տեսնի, այլ այն պատճառով, որ գոնե մի փոքր կհանգստանանք իրարից, էդ էլ է բան, էլի։ Դե ինձ սկսենք կյանքի կարևոր կանոններից, չինացի իմաստուններն ասում են ներեք ձեզ վնասողներին, մարեք պարտքերը եւ ազատեք ձեր կյանքն անպետք իրերից։ Հենց այդ քայլերից է սկսվում կյանքի նոր ու լուսավոր փուլը, ինչ անպետք իր մենք այսօր էստեղ ունենք։ Ունենք երկու հատ անպետք իր։ Փյութը շատ պետքականա, թե հետ պետք է այստեղ մի հատ ու քենտեսը։ Դնենք ես կոմ եւ վերսկսենք։ Ամենաանպետք իրը իհարկե սիրելի հերոսատիտող դա ստերեոտիպին։ Ես եմ, բայց քանի որ ես սուբյեկտ եմ, ես իր չեմ, այո։ Դե ես ինչի՞, դու լուրը մարդ ես, Սերգե ջան, մարդ մեծատառով։ Երջանիկ լինելու գործում շատ օգտակար է նաև գեղեցիկի հետ շփումը։ Այո, եւ այդ իսկ պատճառով այսօր Սանայիտի հետ եմ շփվում սիրելիս։ Դե զելեմ խորտ տալի փոքր շփվել գեղեցիկի հետ։ Իրար գովեցինք, իսկ հիմա ասենք։ Հա, դե ասենք արա։ Դե եթե մենք ինքներս մեզ չգովենք, ելով է մեզ գովելու։ Օկեյ, իսկապես գեղեցիկի հետ շփումը դա ունի գիտական բացառություն, վառ տպավորությունները մեծացնում են ուղեղի ակտիվությունը։ Ինչն էլ պարար թող է ստեղծում նոր մտահղացումների ու ծրագրերի իրականացման համար, ինչպես տեսնում եք Սերգեյ, այսպես այո, այո, եւ այդ ամենը գալիս է իհարկե ինձնից եւ բաց։ Այո, գեղեցիկը լավ բան է եւ շատ կարեւոր է, որ այդ գեղեցիկը չփվեն երեխաները։ Այն երեխաները, որ տեսնում են միայն կողքը ողորմելին, այսպես ասած, նրանք հետո դառնում են ողորմելի քաղաքացիներ։ Այո, իսկ եթե գեղեցիկ բաներ են տեսնում, գեղեցիկ են լինում, չէ՞։ Դե համար մեր ապագան պետք է ճիշտ կառուցենք, որ երեխաների համար հարմար։ Երեխաների համար, այո։ Եվս մի գաղտնիք, հավատացեք ձեր հաջողակ լինելուն։ Այդ գործում բազմաթիվ փաստարկներ կարող են գտնել, եթե գլխավերևում ունեք տանիք, սառնարանում ուտելիք, իսկ գլխում գոնե առաջիկա օրն անցկացնելու ծրագիր, այսինքն շատ քիչ բան է պետք։ Պետք է հավատաք։ Անահիտը բացեց իր գաղտնիքները, այո։ Այսօր գաղտնիքները բացահայտելու օրն է։ Ես մեր բոլոր գաղտնիքները, այո, ես իմ օրինակ ծրագրած ունեմ, սկզբում մի հատ քեզ տեսնում եմ, բարևում եմ, հետո միասին վարում ենք հաղորդումը, դրանից հետո գնում եմ ճաշեմ է փում։ Ճաշես է փում։ Այո, եւ սարդարանի մեջ ինչ որ բան կա, էլի։ Ինչ որ բան արդեն լինում է երեխաներին։ Երեխեք դպրոցում են։ Մի քիչ ճախտնեմ տանում, թափում ես, այնա լավ օրդ կառուցված է, բայց քոնը չեմ ուզում իմանամ պատկերացնում։ Ասենք, այսօրվա մյուս կարևոր իրադարձություններին, հոկտեմբերի 10-ը Բեռլինի համար երկար սպասված ամսաթիվ է, քանի որ այսօր այնտեղ մեկնարկում է աշխարհի ամենապայծառ տոներից մեկը, պայծառ, որովհետև դա լույսի փառատոնն է։ Լույսի փառատոնն է։ Լույսի փառատոն, հույսի փառատոն։ Այո, մամա ջան, ասենք։ Դրան մասնակցելու համար ամեն տարի հազարավոր զբոսաշրջիկներ են մեկնում Գերմանիայի մայրաքաղաք, եթե դուք եք ունեք ֆինանսական լավ դրություն, դուք եք կարող եք մեկնել։ Այո, հենց այսօր։ Փառատոնի մասնակիցների համար ամեն տարի գործում է Lightliner, հա, թե Liner, ինչպես է կարդաց։ Liner, Lightliner։ Կոչվող անվճար ավտոբուսը, որի ուղևորները կարող են դիտել լուսային բոլոր կոմպոզիցիաները։ Այդ օրը պատկերացնում եք Բեռլինում ինչքան է գարեջուր խմելու, որտեղ գերմանացիք առիթ են փնտրում գարեջուր խմելու համար։ Մեկ է պատկերացնում, որ շատ ճշգրիտ ճիշտ ժամին սկսվելու է, ճիշտ ժամին ավարտվելու է, այլ գերմանական ճշգրտությունը։ Փառատոնն ամեն տարի զարմացնում է իր օրիգինալությամբ եւ պայծառ լուսավորությամբ։ Երեկոյան ժամերին միլիարդավոր լամպեր լուսավորվում են քաղաքի ավելի քան 70 պատմական շինություններն ու հուշարձանները։ Հետաքրիր է դա, որ այդ օրը ովա լուսի փողը տալ դրանց։ Ես նշեմ, որ այդ միջոցառման նպատակն է ցույց տալ, որ գիշերվա ժամերին քաղաքը պակաս գեղեցիկ չէ, քան ցերեկ այդ գումարից, որ ասացիր, հիշում եմ քույրս ասում էր Ֆրանսիայում այնքան գումարներ են ավելանում, որ հատուկ են այդ նոր տարվա օրերին ամբողջ քաղաքը լույսով լցնում այդ ավելացած գումարով։ Այնտեղ ավելանում է բյուջեից, պատկերացնում եք։ Շատ լավ է, ես
Դրա համար կապույտ է։ Անայի ջան, մենք եթերում ենք, գիտես։ Ավելի մասնագիտորեն մենք։ Գիտես, որ մենք եթերում ենք, ուղիղ եթերում ենք, այո։ Ուղիղ եթերում, միան մենք Գագիկին, բարի առավոտ Գագիկ։ Բարի լույս։ Ինչու է երկինքը կապույտ Գագիկ։ Ուրեմն արեգակնային ճառագայթումը բաղկացած է երկու սպեկտրից՝ ինֆրակարմիր և ուլտրամանուշակագույն։ Ինֆրակարմիրը դա երկարալիք բաղադրիչն է, իսկ ուլտրամանուշակագույնը դա կարճալիք բաղադրիչն է։ Մարդու աչքին տեսանելի է միայն կարճալիք ճառագայթումը, որը բաղկացած է 0.5-ից մինչև 0.8 միկրոն երկարությունից, եւ քանի որ մենք տեսնում ենք միայն կապույտ ճառագայթները, դրա համար երկինքը ստանում է կապույտ գույն։ Իսկ մայրամուտի եւ արևածագի ժամանակ մենք նաեւ որոշակի տեսնում ենք ինֆրակարմիր ճառագայթումը երկարալիք, դրա համար երկինքը երևում է կարմիր գույն։ Ահա, սա է պատճառը, գիտելիքների Ստեմարան Գագիկ Սուրենյան, այո։ Իրոք, էլի մենք բան չունենք ասել, դու քայլող հանրագիտանես, լսում ես։ Ասա, մի հատ խոսենք, այո, օրվա եղանակը։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Շտապեք ձեր բերել Samsung Galaxy Tab-S պլանշետները միայն պաշտոնական վաճառասրահներից։ Մեր հանրապետության տարածքում դեռևս շարունակվում է Կասպից ծովի ցիկլոնի ազդեցությունը, որը հիմնականում կազդի Կրկին, Լոռի, Տավուշի, Սյունիքի եւ Արցախի վրա։ Այս շրջաներում ժամանակ առ ժամանակ թույլ անձրևը եւ մառախուղը կշարունակվի, սակայն այսօր մյուս շրջաներում արդեն սպասվում է առանձտեղումների եղանակ։ Օթային հոսանքները աստիճանաբար փոխում են իրենց ուղղությունը հյուսիս-արևելյանից հարավ-արևմտյանի, իսկ դա նշանակում է, որ այսօր պետք է սպասել օդի ջերմաստիճանի բարձրացման 1-2 աստիճանով։ Արցախում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև եւ մառախուղ, այստեղ դեռևս սառն է։ Օդի ջերմաստիճանը Ստեփանակերտ քաղաքում գիշերը սպասվում է 8, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես սպասվում է տեղումներ եւ մառախուղ։ Մեղրիում գիշերը պետք է սպասել 11, ցերեկը օդը կտականա մինչև 13 աստիճան, Կապանում գիշերը սպասվում է 9, ցերեկը մինչև 12 եւ Գորիսում գիշերը սպասվում է 4, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում այսօր տեղումներ չեն սպասվում։ Ջերմուկում գիշերը սպասվում է 3, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն, Եղեգնաձորում անհամեմատ տաք է։ Գիշերը սպասվում է 11, ցերեկը 18 աստիճան տաքություն։ Այսօր վերջապես եղանակը կկայունանա նաեւ Գեղարքունիքում, ճիշտ է, փոփոխական անպամացությունը կպահպանվի, սակայն սպասվում է առանձտեղումների եղանակ։ Մարտունիում գիշերը սպասվում է 3, ցերեկը 9, Գավառում գիշերը 1, ցերեկը 8, Սևանում գիշերը 4, ցերեկը 8 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում նույնպես սպասվում է առանձտեղումների եղանակ։ Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 4, ցերեկը մինչև 12, Աբովյանում գիշերը 10, ցերեկը 16 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում եղանակը կայուն կլինի, սպասվում է փոփոխական անպամացություն, սակայն տեղումներ չեն դիտվի։ Արարատ քաղաքում գիշերը պետք է սպասել 9, ցերեկը մինչև 19, Արտաշատում գիշերը 11, ցերեկը 19 աստիճան տաքություն։ Գրեթե նույն ջերմային ֆոնն է ձևավորվել Արմավիրի մարզում, Արմավիր քաղաքում գիշերը սպասվում է 9, ցերեկը մինչև 20, եւ Աղաշապատում գիշերը 10, ցերեկը
21 աստիճան տաքություն։ Հանգացոտի մարզում գտնվի առանձնատեղումների եղանակ, ջերմաստիճանը բարձր կլինի հատկապես նախալեռնային գոտիներում։ Այսպիսով աշտարակում գիշերը սպասվում է 10 ցերեկը մինչև 18, ապարանում գիշերը 3, ցերեկը 11 աստիճան տաքություն։ Դահուշի մարզում դեռևս եղանակ անկայուն է, այստեղ անպամած է, մառախլապատ, ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ցածր ջերմային ֆոն։ Իջևանում գիշերը սպասվում է 8 ցերեկը մինչև 11, Դիլիջանում գիշերը 5 ցերեկը 8 աստիճան տաքություն։ Աշնանային եղանակ է նաև Լոռու մարզում սպասվում են տեղումներ։ Վանաձորում գիշերը սպասվում է 5 ցերեկը մինչև 11, Տաշիրում գիշերը 4 ցերեկը 10 աստիճան տաքություն։ Իսկ Շիրակ անտիցիկլոնային գոտում է սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Գյումրիում գիշերը սպասվում է 4 ցերեկը 15 աստիճան տաքություն, Աշոտկում գիշերը 1 ցերեկը 10 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում օրվա ընթացքում գրիտվի փոփոխական անպամածություն, տեղումներ չեն սպասվում։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը 50% է, մթնոլորտային ճնշումը 672 մմ սնդիկիսյուն, քամին արևելյանը 5 մետր վարկյան արագությամբ գեոմագնիսական դաշտ այսօր կայուն է։ Օդի ջերմաստիճանը նորմայի սահմաններում է, Շենգավիթում և կենտրոնում գիշերը սպասվում է 10 ցերեկը մինչև 20, Ավանում մի փոքր ավելի սառն է։ Գիշերը սպասվում է 9 ցերեկը 18 աստիճան տաքություն, այսքանը եղանակի մասին, եղեք առողջ։ Շրջապատեք ձեզ, աշխարհում առաջին կինեմատիկորեն կոր Samsung UHD հեռուստացույցով։ Այսպես, սիրելիներս, հոկտեմբերի 10-ից աշխարհում նշելու են հոգեկան առողջության օրը։ Այո, այսօր հոգեկան այս կամ այն խանգարում ունի մոտ 450 միլիոն մարդ ողջ աշխարհում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության հաշվարկներով 2020 թվականին հաշմանդամություն առաջացնող հիվանդությունների ցանկում դեպրեսիան լինելու է երկրորդ տեղում։ Արդեն դա իրենք էլ բոլորս հիվանդ ենք, համաձայն։ Չէ, համաձայն չեմ, որովհետև Հայաստանում անհամեմատ լավ վիճակ է, որով ամբողջ աշխարհը նստած է հակադեպրեսանտների և քնաբերների վրա։ Իսկ մենք ունենք լավ հարևաններ, այո, մենք ունենք հարևաններ, որտեղ կարելի է մի բաժակ սուրճ խմել, մի լավ լացել հարևան և գալ տուն։ Նշեմ նաև, որ 2030 թվականին դեպրեսիան էլի կդառնա ամենատարածված խանգարումներից մեկը, և այսօր ամբողջ աշխարհում դեպրեսիա ունի 350 միլիոն մարդ։ Հոգեկան առողջության համաշխարհային հետազոտության շրջանակներում 17 երկրում իրականացված հարցումները ցույց են տվել, որ 20 մարդուց մեկը տարվա ընթացքում ունենում է ընկճախ նման նորույթներից հետո միտեսակ ստրեսի մեջ է մտնում։ Այո, հերոսադիտող աշնանը և գարնան այդ երևույթները սրվում են։ Դրա համար կանաց խորհուրդ եմ տալի գնալ մի անգամից ամենամտերիմ հարևանուհու մոտ մի բաժակ սուրճով և մի լավ, այսպես թոթապել, լիցքացապել, իսկ տղամարդիկ կարող են շաբաթ կիրակի օրը ամեն ինչ թողնել և գնալ ձուկ բռնելու։ Սա այն դեպքն է, երբ բամբասելը օգնում են, բայց արի քեզ ու մի բան ասեմ, հենց այս պահին մեր եթերում գովազդն ավաճիմացա։ Գովազդ առնելու, բայտո ինչ պիլարեք։ Գովազդ, գովազդ։ Դե ինձ սիրելի հեռուստատեսող, եթե միայն իմանայիք, թե գովազդի ընթացքում ես մոտ ինչ է լինում, ոչ մոտ է լինում, կատակում ենք, ծառում ենք և համոզված ենք, որ դուք եք գովազդի ընթացքում, հոգեբույժ ես էլ չեմ կարում ես Սերգեյ, գովազդի ընթացքում դուք եք ուրախանում և լավ այսպես զրուցում, չէ՞։ Քանի որ նշեցինք, որ 21-րդ դարի կարևորագույն խնդիրները հենց հոգեբանական խնդիրներն են, ընկճախ, դեպրեսիա, մենք ունենք տեսանյութ, որը քո խոսքից հաստատ ավելի առավել է։ Լավ, նայենք։ Լիներ մի անգամից մի քանի տեղ ու չուշանալ մշտապես ակտիվ ու լիցքավորված մարդկոցով, ապավին իր զարթուցիչին կամ ինքդ քեզ, բայց որքան արագացել է կյանքը, կրկնակի արագությունն էլ քեզնից է պահանջում։ Չկա կայունություն, չկա հստակություն, չկա կոնկրետ սահմանվածություն և անձը պիտի լինի չափից ավել ճկուն, չափից ավել ստեղծարար։ 19-րդ դար հիստերիկ նևրոզ, 20-րդ դար կպչուն նևրոզ, երկու համաշխարհային պատերազմների միջակայք, 21-րդ դար ներքին դատարկության զգացում, կյանքի իմաստի փնտրտուք, երբեմն նաև եսակենտրոնություն, յուրաքանչյուր դար իր խնդիրներն է բերում ու մարդն ինքը պետք է գտնի դրանց լուծման ճանապարհը։ Մենքի զգացողությունը նորից որոշակի աղճատումների է ենթարկվում և մարդը շտապում է լուծել միայն կենսաբանական կարևոր պայմանները։ Անձը ազատ է, անձը կարող է լիարժեք զարգացնել իր բոլոր կենսագործունեության հնարավորությունները, ինքնաակտուալիզացիա է կարող է հասնել մարդը այդ ճանապարհով, բայց միևնույն ժամանակ մարդը մենակ է իր բոլոր խնդիրների հաղթահարման առումով։
Հաջողակ լինելու համար դու պարտավոր ես անհատականություն լինել, ուժեղ, հնարամիտ խելացի, ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում։ Մարդ առաջին հերթին պետք է իմանա, թե էներգիան որտեղ պետք է ծախսի։ Առաջինը դա, երկրորդը պետք է արագ կողնորոշվելու կարողություն, թե տվյալ դեպքում պետք է համացանցի դու կոնկրետ այդ էջը մտնես եւ ժամանակը ծախսես դրա վրա։ Կրթություն, ընտանիք, աշխատանք, անընդհատ վազքի ու հասցնել չհասցնելու մեջ հաճախ ժամանակ էլ չի մնում այցելել մտերիմ ընկերոջը կամ հարազատին։ Արդյունքում միայնության զգացումը մեղմում ենք հեռախոսի կամ համացանցի միջոցով։ Եկրս մայրիկը պետք է ձեր դեմքին լինի, պետք է շփումների ընթացքում դուք օգտագործեք այդ զգացողությունները, անգամ զգացմունքները մարդիկ օգտագործում են հիմա ֆեյսբուքյան կոդերի միջոցով։ Համակարգչի առջև նստած մարդը ամենակարողն է։ Մի կոճակի միջոցով մարդը կարողանում է լուծել շատ խնդիրներ։ Մարդը, որը որ հաղորդակցման ունակություններ չունի իրական կյանքում, կարողանում է հեշտությամբ հաղորդակցվել ինտերնետի միջոցով։ Լավություն առաջ ջուրը գցից նյութականացված 21-րդ դարը երբեմն ստիպում է մարդուն մոռանալ բոլոր ժամանակների այս ոսկե կանոնը։ Չկան հստակ արժեքներ, որով որ մարդը կարող է առաջնորդվել, որը որ անդրադառնում է նաև երեխային դաստիարակության հարցում։ Եթե նախկինում համարվում էր արդարությունը որպես կարևոր չափորոշիչ կամ արժեք, ժամանակակից մարդը կարծես արդարությանը շատ դեպքերում ծաղրանքով է վերաբերվում, որովհետև իրենց շրջապատի օրինակները ցույց են տալի, որ անարդարներն են գնում, հա, հասնում որոշակի հաջողությունների։ Ժամանակակից աշխարհը լուսացույցի պես պահանջկոտ է։ Մինչև կարմիր լույսը մենք ունենք ընդամենը մի քանի վայրկյան։ Ամենօրյա վազքի մեջ մնում է գունահատել յուրաքանչյուր րոպեն և իսկապես հասցնել վայելել կյանքը։ Նելի Մովսիսյան, Արտակ Մարտիրոսյան, Աղվան Հարությունյան, առավոտը Շանթում։ Այո, իրական հոգեկան առողջության ամենակարևոր բանն է, որ մարդ նորմալ մարդ է, նա ավելի հեշտ է ապրում, համաձայն ես։ Մենք դեպրեսիայի մեջ չենք ընկնում, որովհետև մենք ունենք հովանավորներ։ Ճիշտ է ասում, ճիշտ է։ Հիշեցնենք մեր հաղորդման հովանավորներին, մեր հաղորդման հովանավորն է իմա ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4 դեսոնոգրաֆիա, կատարվում է կրծքագեղձի ստուգում նորագույն սարքի միջոցով, իսկ վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը անվճար է։ Իմա բժշկական կենտրոն, հասցեն Մաշտոցի 33-1, հեռախոս 50-50-50 ամեն անգամ ինձ անհարմար վիճակի մեջ եմ հերը հրս ասել։ Իսկ մեր հաղորդման Անուշա, մյուս անգամ կասեմ, էլ չասես տեղ չես թողնում հեռախոսին։ Մեր Անուշա համհովանավորն է Sis Natural ընկերությունը, յան բնական հյութերի, նեկտարների եւ ըմպելիքների լայն տեսականի օծիրան, դեղձ, բալ, նարինջ, մանգո, բանան եւ այլ մրգեր մեկ տարայում յան բնական հյութեր համտեսեք մեկ անգամ եւ կկրկնեք բազում անգամներ, ինչպես անում է մեր Սերգեյը։ Հեռախոս Չէ, ինչ հրաշք։ Բա, բա, լավ, լավ, հա, լավ։ Դե ի՞նչ այսօրվա տոնացույցում կա եւս 1 տոն, որը հատկանշական է ֆերմերների, ինչպես նաեւ սննդաբանների համար։ Որն է դա 1996 թվականից հոկտեմբերի 2-րդ ուրբաթ օրը, հավկիթի համաշխարհային օրն է։ Ձուձու։ Բայց չի իմանում, այսօր ձուձուի օրն է, ասած։ Ձվի շնորհիվ մարդը ստանում է օրգանիզմին անհրաժեշտ սպիտակուցների քանակությունը։ 1 ձուն պարունակում է 78 կիլոկալորիա, այսինքն սպիտակուցի օրական չափաբաժնի մոտ 15%-ը։ Նույնքան սպիտակուց կա 1 բաժակ կաթի կամ 50 գրամ մսի մեջ, բայց ինչի՞ համար իսկ կամ կա։ Եվ ձուն շատ կարևոր է, նաև ասենք մեր դարձվածների մեր, ասենք հայերի մոտ ասում են, չէ՞, ձու գողացողը ձիել կգողանա։ Այո, բոլորս էլ ցինում ենք մեր զատիկ են լավ աշխարհի։ Այո, հա։ Ձու կարա քթարխումն է, դու ես էլ բան պետք է։ Հա, տատս ասում էր՝ մի հավգիտը մի բերան կենե։ Հա, ձուն պարունակում է ամփոփ։ Ձու ճունես վերնգի տեղը, խոսքով, հա։ Ամինաթթուներ, 12 վիտամին եւ բազմաթիվ միկրոէլեմենտներ, այդ թվում եւ հզոր հակաօքսիդանտ սելեն, ինչպես նաեւ կալցիումի ու երկաթի օրական 3% նորմալ։ Կա տեսակետ, որ պարբերաբար ձու ուտող մարդկանց մոտ շատ հազվադեպ են լինում ոսկորների հետ խնդիրներ, իսկ ատամներն ավելի ամուր են։ Էնպես որ Սերգեյ ջան, ձու շատ լավ բան է ցինելես։ Նաեւ մի մոռացեք, որ զարդկի տոներին ձուն այսպես շատ կարևոր ատրիբուտ է, կրվում է իրար։ Այո, ձու փայտ է ձու զատկի օրերին կհաղթի։ Ձու փայտ է ձու։ Հա, դիդի փայտ է ձու, մոտարապես։ Ձի գողացողը ինչ է, ինչ էլ կգողանա։ Ձի գողացողը ինչ էլ կգողանա, գետա ձի կգողանա։ Սերգեյ ջան, մենք օրվա դեղատոմս ենք։ Լավ, օրվա դեղատոմսին ասենք, ջիգացանք, հա, հասկացանք։
Բարի լույս, ցանկացած գործի հաջող մեկնարկի համար կարևոր է առաջին տպավորությունն ու արտաքին տեսքը, որը վստահություն ունենալու եւ ներշնչելու կարևոր նախապայման է։ Այսօր մենք խոսելու ենք մի թեմայի մասին, որը թերևս հիվանդություն չէ, բայց մտահոգիչ է ու կապ ունի արտաքին տեսքի հետ։ Ցածրահասակություն, զրուցակիցս էնդոկրինոլոգ Աստղիկ Կարապետյանն է։ Բարի լույս։ Բարի ձեզ։ Նախ հասկանանք, թե մինչև որ սանտիմետրն է համարվում ցածրահասակ։ Ցածրահասակություն դիտվում է, երբ տղամարդկանց մոտ հասակը չի գերազանցում 150 սանտիմետրը, կանանց մոտ 140 սանտիմետրը։ Իսկ համապատասխանաբար 130 եւ 120 սանտիմետրը արդեն համարվում է հիպոֆիզար նանիզմ կամ կարլիկություն։ Իսկ դա ֆունկցիոնալ խանգարում է, արատը, հիվանդություն է, ի՞նչն է պատճառ դառնում, որ մարդը մնում է ցածրահասակ։ Մարդու հասակը դա գենետիկորեն պլանավորված, կոդավորված մի process է, որին իհարկե նպաստում է միջավայրի պայմանները, արտաքին գործոնները, սնունդը, էկոլոգիան, բազմաթիվ տարբեր հիվանդություններ, որոնք կարող են մարդը ձեռք բերել կյանքի ընթացքում, ոսկրային հյուսվածքի հետ կապված էնդոկրին փոփոխություններ, հորմոնային խանգարումներ եւ այլն։ Եվ սա արդեն ազդում է մարդու հասակի վրա, իսկ գենետիկական ցածրահասակության պատճառները անչափ շատ են, մոտ 2000 պատճառ կան քրոմոսոմային խանգարումների, որոնք կարող են ազդել հասակի վրա։ Ամենատարածվածներից խոսենք, ժառանգականությունը, ենթադրում եմ, էլ ինչը կարող է պատճառ դառնալ։ Ամենատարածված եւ ցավոտ պատճառը համենայն դեպս մեր հանրապետությունում, մեր տեղանքում, դա յոդի դեֆիցիտի պատճառն է, որը ազդում է հասակի վրա ուղղակի, որովհետեւ թիրոիդ հորմոնները անկախ աճի հորմոնից, դա սոմատոտրոպ հորմոնն է, որ աճը ապահովում է։ Կարող է արյան մեջ լինել սոմատոտրոպ հորմոնի նորմալ քանակություն, սակայն աճը երեխա այի հետ մնա կապված հենց վահանաձև գեղձի հորմոնի պակասի, որն էլ իր հերթին պայմանավորված է բնականաբար յոդի պակասով։ Լավ, ուշադիր մայրիկներին խորհուրդ տանք, ինչպես կարող են հասկանալ, որ իրենց երեխայի մոտ աճի խնդիր կա, այսինքն տարեկան կամ ամսական, չգիտեմ, ինչքան պետք է աճ դիտվի։ Հասակի ցուցանիշը տարեկան երեխայի աճը առնվազն գոնե 6 սանտիմետր պետք է բարձրանա։ Այս երեխաները ցածրահասակ մնացողներ, նրանք ծնվում են նորմալ քաշով հասակ, կարող են հենց այդպես ծնվել, սակայն աստիճանաբար 5-6 տարեկանից հետո սկսում են հետ մնալ իրենց տարեկիցներից։ Դե բնականաբար, երբ որ տանում են երեխային հերթական այցի պոլիկլինիկա, առաջին գործողությունը հենց հասակի եւ քաշի որոշումն է։ Այսինքն պետք է նախ իրոք այցելել ամեն անգամ եւ հետեւել այդ ցուցանիշին, հարցնել բժշկին, բուժքրոջը, արդյոք իր երեխան հետ չի մնում, եւ դիմել, եթե հարկ կա, պայման էնդոկրինոլոգին, որը կնշանակի համապատասխան դեղորայքը կամ համապատասխան հետազոտությունները, որով եւ երեխան հետ չի մնա։ Դա պետք է իհարկե արվի մինչեւ սեռական հասունացումը։ Այդ է ուզում հարցեմ, աճը մինչեւ որ տարիքն է դիտվում մարդու մոտ սովորաբար։ Հիմնականում սեռական հասունացումը դիտվելուց հետո սեռական հորմոնները նույնպես արդեն ազդում են աճի գոտիների փակմանը, նրանք արդեն նպաստում են, որ փակվեն, եւ դրանից հետո հիմնականում աճ չի գրանցվում, սակայն դա անհատական է, կարող են ինչ-ինչ պատճառներով դա մեկի մոտ բավականին երկար տևել, համենայն դեպքում մինչև 25 տարեկան հատկապես տղաները դեռ աճում են։ Այստեղ ողնաշարային խնդիրներն են շատ կարևոր, որ ամբողջ կյանքի ընթացքում հասակը փոխվում է, կապված է դիսկերի մաշվածության հետ, ողնաշարի եւ այլն։ Իսկ հնարավոր է երկու բարձրահասակ մարդու ծնվի, համեմատաբար ցածր հասակ ունեցող մարդ կամ ընդհակառակը երկու միջին կամ ցածր հասակ ունեցողներից բավական բարձրահասակ մարդ։ Այո, դա հնարավոր է, հատկապես բարձրահասակի ցածրահասակության առաջացումը, դա նորից եմ ասում, երեխայի կյանքի ընթացքում տարբեր հիվանդությունները, որոնք կարող են նպաստել, որ հասակը չբարձրանա, իսկ ընդհանրապես գոյություն ունի բանաձև, որ հենց ուղիղ կապ կա մայրիկի եւ հայրիկի հասակի հետ, այնպես որ հավանականությունը սա արդեն քիչ է, բայց իհարկե կա։ Շնորհակալություն հետաքրքիր տեղեկությունների համար, իսկ դուք շարունակեք հետևել մեզ, կհանդիպենք։
Նորից բարև ձեզ, առողջության թեման շարունակվում է արդեն հայտնիների տեսքով, գնանք առաջ եւ խոսենք հայտնիներից։ Հայտնիներից Միշել Օբամայի, էի, չէ՞։ Ինչ։ Լավ, եթե ուզում ես կարդամ, եւ այսպես ԱՄՆ-ի Սպիտակ տանը համաշխարհային նորաձևության ոլորտի համար կարևոր իրադարձություն է տեղի ունեցել, որովհետեւ առաջին տիկին Միշել Օբաման հրավիրել է ամերիկացի առաջատար դիզայներների եւ նորաձևության այդ ոլորտի մարդկանց։ Լավ է ժամանակ անցկացնում, շատ հետաքրքիր նախաձեռնություններ անում Միշել Օբաման, այո, առաջին տիկինը։ Ուղղակի ես մի հատ մտածել եմ, ասենք նախագահների կանայք առաջին տիկին, այո, վարչապետների կանայք երկրորդ տիկինն են, հետո ազգային ժողովի նախագահների տիկինները երրորդ տիկինն են։ Իմ տիկինը որտեղն է, ես երբեք չեմ կարողացել հասկանալ։ Սերգեյ ջան, դու մտածի որ երրորդն ես, իսկ մենք շարունակենք։ Սկսած 1980 թվականից Տորոնտոյի սկսնակ երաժիշտները ստիպված են եղել շրջանցել մետրոն, քանի որ այնտեղ նվագելու համար լիցենզիա պետք է ունենալ։ Ոչ միայն այն, ոչ միայն այնտեղ, ոչ միայն այնտեղ, անգամ Փարիզում էլ այս վերջին մոտարապես 5-6 տարի է դիպսի օրենք է մտածված, որ փողոցային երաժիշտները ունեն լիցենզիա, ամեն մեկ ունի իր հերթը, իր տեղը նվագելու եւ բան է, այդ ամենը հարկային դաշտում է։ Եվ ամեն տարի հատուկ հանձնաժողովը լսումներ է կազմակերպում եւ միայն 75 լավագույն անհատ կատարողների կամ խմբերի է տրվում լիցենզիա, որովհետեւ կարող է դու մտածում ես լավ է կերպում, որովհետեւ այն որտեղ այնտեղ մեծ ավանդույթ կա, որ շատ ասենք ամոթ բան չի, որ երաժիշտը դրսում նվագում է, բայց լավ է, որ դրսում նվագի լավ երաժիշտ։ Բայց նշեմ, որ դա պետք է վճարել $150։ Այո, հայկային դաշտում է։ Արդեն փողոցային երաժիշտները երբ կստանան իրենց ժամանակացույցը, իրենց տաղանդի դրսևորման թույլատրելի տեղը եւ ժամը, ինձ թվում է, որ մեր երկրում էլ բոլոր փողոցայինները պետք է մտնեն հարկային դաշտ։ Հա։ Այո, իհարկե։ Ահա լավ, մենք հայտներից արդեն շատ խոսեցինք եւ հայտնի Սերգեյն էլ իր խոսքերը ասեց։ Ավելի լավ է խոսքը փոխանցեք մեր գեղեցիկ եւ հայտնի Սուսաննա Պետրոսյանին, նա ավելի լավ բաներից կխոսի, քան դու Սերգեյ, քեզ մոտ այսօր չի։ Լավ, ճիշտ ասում։ Բարի լույս, Սուսաննա։ Բարի լույս, բարի լույս։ Ինչ ենք այսօր լսելու։ Այսօր լսելու ենք մի շատ հայտնի խմբի երգերից մեկին մասի, երգերից մեկն ենք լսելու։ Խոսքս Destiny's Child խմբի մասին է։ Հուսով եմ, որ հիշեցիք։ Դե երգի մասին լավ է եւ լսել, եւ հետո էլ հենց երգը լսել, չէ՞։ Հա, լսենք, լսենք Սուսաննա ջան, լսենք։ Ողջույն, սիրելի հեռուստատիտողներ։ Այսօր խոսելու ենք ներկայումս գոյություն չունեցող, բայց 90-ական թվականներին շատ հայտնի ամերիկյան Destiny's Child խմբի եւ նրանց ամենահայտնի երգերից մեկի մասին, Say My Name։ Այս երգը գրվել է խմբի անդամների կողմից եւ ձայնագրվել նրանց երկրորդ ալբոմի համար, որը կոչվում է The Writing on the Walls, գրություններ պատի վրա։ Խմբի գլխավոր անդամներն էին Beyoncé Knowles-ը, Kelly Rowland-ը եւ Michelle Williams-ը։ Say My Name, այսինքն ասա իմ անունը, այն լույս է տեսել 1999 թվականին։ Երկը համարվում է Destiny's Child խմբի այցեքարտը։ Say My Name երգը մեծ հաջողություն ունեցավ, քանի որ 2001 թվականի Grammy Awards մրցանակաբաշխության ժամանակ այն արժանացավ երկու մրցանակի՝ լավագույն R&B երգ եւ լավագույն R&B կատարում։ Երկի տեսահոլովակը 2000 թվականի MTV Video Music Awards մրցանակաբաշխության ժամանակ ճանաչվեց տարվա լավագույն R&B տեսահոլովակ։ Երբ երգը գրվել էր, խմբի մենակատարներից մեկը Beyoncé-ն չհավանեց սկզբնական տարբերակը երգը համեմատելով ջունգլիների հետ։ Այդ պատճառով որոշ հատվածներ փոփոխության ենթարկվեցին։ Երգը մի աղջկա մասին է, ով կասկածելով իր սիրելի տղամարդուն դավաճանության մեջ, զանգահարում է եւ խնդրում նրան ասել իր անունը։ Տղամարդն ընկնում է կասկածների մեջ, չկրայելով թե ով է իրեն զանգահարել։ Երկը բազմաթիվ երկրների տարբեր հիթ շիքերտներում զբաղեցրեց առաջատար դիրքեր։ Երբ երգն արդեն ձայնագրված էր խմբի անդամներից երկուսին, պրոդյուսերը որոշեց հեռացնել եւ նրանց փոխարեն խմբում ընդգրկեց երկու այլ աղջիկա։ Ստացվեց այնպես, որ տեսահոլովակում երգում են խմբի նախկին անդամները, սակայն այնտեղ նրանք նկարահանված չեն։ Խմբի նախկին անդամները ավելի ուշ հայտարարեցին, որ նրանք անգամ տեղյակ չէին, որ իրենց խմբից հեռացրել են, մինչև որ չտեսան Say My Name երգի տեսահոլովակը։ Երգն ունեցել է բազմաթիվ cover եւ remix տարբերակներ, իսկ ամենահաջողված remix տարբերակը խմբի եւ Timberland-ի միացյալ կատարումն է։ Իսկ հիմա առաջարկում եմ դիտել տեսահոլովակը Destiny's Child. Say my name, if no worries around you, say maybe I love you if you running game. Իսկ երգը կլսենք Գովազից հետո։ Գովազից հետո։ Thank you.
Avarum în Yerevan ca capetani, mășacuti bașni așchata, kit artavast Amiriane, barevdes artavast. Ievi har că Yerevan caraki avacanu antam, Anna Asatrianu, ovnai fastani arbțan gituțuneri, Academiei Arvesti Instituti, tânoini, tehacalne, barevdes. Barevdes. Nu avarum în boloris, Yerevan, mer mai la caraki, rașitoni capacțam. Scaniore, miști galisem ca capetani, mezmo, duc artele este, tânavorvele, ca pe scale asața, mod deja vei, vai, eli caraki. Vai, eligar capetelor. E vaceli, e șaf, e ca activ, e ca ieterum, e spes că n-arcum, e ca te inspiti, e ca avul la valini. Voi ce numim des? Heto? Șnara calcium, bari, Luis. Ես նախուզում եմ շնորհակալություն հայտնել շանթ հերուստային կերությանը, որ արդեն մենք կարողացել ենք ձեր տնավորվել մոտ տնավորվել, այո, այո, եւ բնականաբար մյուս լրատվամիջոցներին, ովքեր անդրադարձ են կատարում Երևանի Երևան տոնակատարությանը, քանի որ Երևանի Երևան 2796 տոնակատարությունների շարքը այս տարի Երևանի քաղաքապետարանի կողմից առանձնահատուկ է նշվում, քանի որ ունենք բազմաթիվ հյուրեր արտերկրից, քույր քաղաքներից, Երևանի երկու օր է տոնվում, հոկտեմբերի 11-ին և 12-ին, սա արդեն երկրորդ տարին է, որ մենք երկու օր ենք նշում, հոկտեմբերի 11-ը ամբողջությամբ կենտրոնացված է լինելու Երևանի պատմահնագիտական արքելոց թանգարանի հարակից հրապարակում և մինչև ազատամարտիկների փողոց առավոտյան սկսած ժամը 10-ից մեքենաների համար երթևեկությունը փակ է լինելու, միայն կարող են ոտքով մարդիկ գալ, տեղադրվելու է շուրջ 100 տաղավար, որտեղ ներկայացվելու են տարբեր ապրանքատեսականներ հայկական արտադրության, հայրենական արտադրության, նաև սիրահայ մեր բարեկամ, այո, վաճառք է իրականացվելու և ցուցահանդես, որտեղ նաև արվեստի տարբեր գործեր են ներկայացվելու, նկարչական, քանդակագործություն, ձեռագործություն և այդ ամենը ուղեկցությամբ իհարկե երկ երաժշտության երեք տարբեր հարթակներով, որոնք լինելու են մանկական բեմահարթակ, լինելու է ժողովրդական ազգագրական բեմահարթակ և լինելու է երևանյան ֆոլկ երաժշտության այսպես հարթակներ։ Շնորհակալություն, իսկ գիտեք միշտ ինչպես անդրադարձ ես անում, թե ինչպես է ինչ աշխատանք է կատարված եղել, ինչպես են նշել առաջներում այս տոնային, սա հարցը ձեզ եմ ուղում, իսկ ինչ աշխատանք է կատարել քաղաքապետարանը 7-րդ դարում, ինչպես է նշվել ասենք այս տոնը, ասենք մի 1000 տարի առաջ։ Ինձ թվում է մեր հյուրերը ավելի կարող են ասել արդի ժամանակում ինչպես են քանի տարեկան է 2000 դու հիշում ես քո 5 տարեկանը ինչպես են այո այո 5 տարեկանը ես ծնողներից հետ մեկնեցի Սոմալի Աֆրիկայում ինչպես տեսնեք Սերգեյ Մանկցին շատ լավ է անցել բայց մեզ ավելի հետաքրքրում է ավելի շուտ համեմատական տանենք հա ինչ ենք մենք ասել 7-րդ տարի եւ ասենք այսօր երևի թե այսպես ինչ ենք ասել եւ ինչքանով է ավելի լավ այս տարին օրինակ նախորդ տարվանից կամ էլ մի 2 տարի Շնորհակալություն հարցի համար, նախ օգտվելով առիթից ես ուզում եմ շնորհավորել ձեզ Շանթի հիմնադրման 20-ամյակի կապակցությամբ, մաղթել ձեզ անխափան եթեր, հավատարիմ հեռուստադիտողներ և շատ սիրելի հաղորդումներ, օգտվելով առիթից նաև ձեր հոբելանի կապակցությամբ ուզում եմ ձեզ նվիրել իմ գիրքը, որը թեև լույս է տեսել սրանից 5 տարի առաջ, բայց արդիական է այն առումով, որ ինքը նվիրվեց Երևանի Երևանի տոնակատարությանը, այսինքն 5 տարի առաջ 2000 ուստի մեզ իրեն կտամ այդ գիրքը նա 2796-91 ամյակի կապակցությամբ ինքը լույս տեսավ, ես նվիրեցի իր հոբելանին։ Իսկ ինչ վերաբերվում է, թե 7-րդ դարում ինչպես են նշել, ես չգիտեմ, բայց հայտնի է այն փաստը, որ Երևանի Երևան տոնակատարությունը մեզանում սկսվել է նշվել 1968 թվականից, երբ որ հայտնաբերվեց և պարզվեց, որ մեր Երևանը աշխարհի հնագույն թվագրված քաղաքն է։ Մենք պիտի հպարտանանք մեր քաղաքով, որովհետև
մեր քաղաքը հնագույն քաղաքն է։ Այ հիմա եթե մենք դուրս գանք փողոց եւ պատահական մեր անցորդներին հարց տանք, թե երևանցիների, թե մեր քաղաքի բազմահազար հյուրերից որևէ մեկին, ասենք ո՞րն է աշխարհի հնագույն քաղաքը, որ այսօր գոյատևում է եւ գոյություն ունի, որպես կենդանի օրգանիզմ, ոչ թե որպես փլատակ կամ որպես հիշողություն։ Ես վստահ եմ, ոչ ոք չի ասի, որ դա Երևանն է։ Այո, ավելի շուտ կասեն Հռոմ կամ չգիտեմ։ Միջդեռ մեր Երևանը Հռոմից էլ հին է։ Ու մենք պիտի հպարտանանք այդ փաստով։ Ես հիշում եմ 68-ին, երբ Էրմիտաժի ղեկավար Բարիս Պիատրովսկին կատարեց իր առաջի պեղումները եւ գտավ այդ ամեն ինչը, նմուշներից շատ ու շատ մաս այստեղից գնաց Լենինգրադ, այստեղ պահպանվեց միայն այն, ինչ որ մենք տեսնում ենք, իսկ ինչպես է կարծում, հիմա Պիցերում այդ նմուշները գոնե գրված է, որ դա Երևանից է, որ դա Էրեբունու հետ կապ ունի, որ դա ուրարտական, այսպես ասած, նմուշներ են, կա։ Դե իհարկե կան, որովհետև այդ ամենը, քանի որ այստեղից են գնացել, բնականաբար ըստ նաև օրենքների պետք է գրվեն, թե որտեղից եւ ինչ պեղումների արդյունքում են հայտնաբերվել այդ ամենը։ Ինչպես որ ես վստահ եմ, որ կլինեն, ես չեմ եղել, անձամբ չեմ տեսել, բայց կարծում եմ, որ կլինեն։ Գիտեք, նշեցիք, որ երևանցիները դժվար թե իմանան, թե մենք ինչքան հնագույն քաղաք ենք, բայց չեք կարծում, որ դրանում նրանց մեղքը այդքան էլ չկա, գուցե ուղղակի նրանք չեն զգում կամ հիմա այնքան են վերափոխում։ Երբ որ Ռոմով քայլում ես, դուք եղել եք Ռոմ։ Համենայն երբ որ քայլում ես Ռոմում, դու տեսնում ես այդ հզոր մշակույթը, որը որ ասենք անգամ եթե Ստամբուլով ես քայլում, էլի տեսնում ես մնացորդներ, ինչ որ բան, մեզ մոտ մնացորդները միայն ասենք 75 տվից ասենք ենկում, ասենք Կազիրոկն է, 6-րոկը, Պապլավոկը, որը որտես մնացել են մի փոքր փոխված, ափսոս այն հին շինությունները արդեն բացարձակ ասենք արդեն չի մնացել, միայն Երևանի թանգարանը, որը մենք մեր աչքի լույսիպես պետք է պահենք, ինչ միջոցառումներ են այնտեղ կատարվում, ասենք արդյոք, ասենք շարունակվում է վերականգնողական աշխատանքները եւ այլն։ Իհարկե շարունակվում են եւ վերականգնողական աշխատանքները եւ իհարկե վերանորոգման աշխատանքներ որոշակի իրականացվում են, որպեսզի կարողանան պահպանել Երևանի պատմահնագիտական արքելոց թանգարանը, բայց ես ասեմ, որ հին Երևանի նախագիծը կա եւ առաջիկայում չեմ կարող ասել երբ, բայց մենք կունենանք նաև հին Երևան այսպես գեղեցիկ մի անկյուն, որտեղ կկարողանանք այդ երևանյան, հին երևանյան տեսարանները տեսնել եւ իհարկե զբոսնել հին Երևանով։ Սա նախագծում կա եւ կարծում եմ կյանքի կկոչվի շատ վաղուց, շատ կարճ ժամանակում։ Բայց Երևանի պատմահնագիտական արքելոց թանգարանը, եթե այցելեք, կտեսնեք, որ ամեն ինչ շատ ավելի այսպես գեղեցիկ է, շատ ավելի խնամված է եւ ընդանում են աշխատանքներ այդ ամենը վերականգնողական պահպանելու եւ ավելի ճիշտ մատուցելու մեր հայրենակիցներին եւ իհարկե ժամանած հյուրերին։ Իհարկե մենք էլ ենք ուզում, որ այդպես լինի, բարբերաբար անդրադառնում ենք այս թեմային։ Բարբերաբար այցելեք։ Այո, հուսանք, որ այդպես էլ կլինի, իսկ հետաքրքիր է, տոները 11-ին, 12-ին է նշված, արդյոք ամեն ինչ այդ երկու օրվա մեջ տեղավորվելու է, թե շարունակվելու է նաեւ 13-14-ին։ Չէ, 11 եւ 12 սա հիմնական տոնակատարությունների ընթացքն է, հոկտեմբերի 12-ը դե առավոտյան ժամը 10-ից սկսած այդպես շքերթով ջրցան մեքենաների մեկնարկելու է, հետո լվացվելու են մեր հուշարձանները, արձանները մեր մայրաքաղաքի, այո, եւ աղուլիկներին ասելու են, գերի հերիք եղավ, նստեք այդ արձանների վրա, ուրիշ տեղ գտեք, ինչ կան կարելի։ Այո։ Եվ այդպես տոնակատարությունների շարքը սկսվելու է մինչ գիշեր ժամը 11-12-ը, որտեղ եւ գալա համերգն է լինելու հանրապետության հրապարակում, եւ շքերթ է լինելու սկսած ժամը 14-ից Երևանի քաղաքապետարանի մոտից, ներկայանալու են Երևան քաղաքի վարչական շրջանները, ներկայանալու են տարբեր ստորաբաժանումներ, ովքեր շքերթով մուտք են գործելու հանրապետության հրապարակ, ներկայացնելու են գեղեցիկ բեմականացում եւ այդպես շարունակաբար մինչեւ երեկոյան ժամը 20-ը, երբ հանրապետության հրապարակում արդեն տեղի կունենա գալա համերգը։
Եվ սոցիալական ծրագիր էլ ունեիք, եթե չեմ սխալվում, 2796 ընտանիքից է։ Այո, 2796. Իրականացավ ավարտվեց, թե։ Այո, իրականացավ 3 ավարտվեց եւ առաջին անգամ էր իրականացում այս սոցիալական ծրագիրը, թվով 2796 անապահով ընտանիքներին տրվեցին Երևանի քաղաքապետի եւ քաղաքապետարանի կողմից այսպես նվերներ եւ օգնություն։ Իսկ գիտեք, միշտ մեդալ ունի հակառակումը, դժգոհ մարդիկ ունեք, որ հա մեզ չհասավ, որովհետև պարզ է հնարավոր չի բոլորին հաճանալ, հա, բոլորին կան էլ։ Ես նշեմ, որ մինչ Երևանի Երևանը կրկին սոցիալական ծրագրեր շատ-շատ կան երև Երևանի քաղաքապետարանի եւ 12 վարչական շրջանների կողմից, ովքեր իրենց վարչական շրջաններում ունենալով այդ ցանկը անապահով ընտանիքների պարբերաբար քաղաքապետարանի կողմից օգնություններ են մատուցում, եւ սա առաջին անգամ էր, իհարկե 2796 ընտանիքներ բավական գոհ են, ու դրա համար կարող ենք ուղղակի շնորհակալություն հայտնել քաղաքապետարանին, բայց ծրագիրը դեռ արջևում է, շարունակական կլինի վստահաբար։ Դե ինչ, Աննա, ուզում ենք ձեզ էլ լսել, արտավազդի հետ շատ զրուցեցինք, ինչպես կգնահատեք այս տարվա միջոցառումը, պատրաստ ենք լիովին վաղը սկսելու։ Այս տարվա միջոցառումը, ինչպես նշեց Արտավազդը, իր մեջ նորություններ շատ ունի, մի քանի շատ կարևոր բաղադրիչներ ունի, որով տարբերվում է նախորդ Երևանի Երևանի։ Կարելի ասել Միքայել առաջ են։ Միքայել առաջ եւ մեծ աշխատանքներ են կատարել եւ քաղաքապետարանը եւ վարչական շրջանների ղեկավարները, իհարկե այս ամբողջ անդուլ աշխատանքը ղեկավարում է մեր Երևանի քաղաքապետը, որը սիրում է մեր քաղաքը։ Իսկ դա ամենագլխավորն է իմ կարծիքով, որովհետև քաղաքի տոնը մեզնից յուրաքանչյուրը ունի ծննդյան օր, եւ այդ օրը ամեն մեկս, լինն երկրի նախագահը սկսած մինչեւ առաջին դասարանցի աշակերտ, սպասում է, որ իրեն պիտի շնորհավորեն, իրեն պիտի նվերներ տան, եւ վերջում, ասենք, սեղանի շուրջ նշեն իր ծննդյան տարեդարձը, դա իր օրն է, տարվա մեջ միակ օրը, որ իրենն է։ Հաջորդ օրը արդեն վերջացավ, իր տոնը անցավ, եւ փաստորեն մեր Երևանն էլ մեր բոլորի քաղաքն է, եւ մենք այսօր Երևանի այս սերունդը, երևանցիներս, դա պիտի ընկալենք նաեւ որպես մեր տոն, մեր անձնական տոն։ Այո, մենք հենց այդպես էլ ընկալում ենք օրվա ընթացքում, ու այս տարվա նշանաբանը Երևան իմ տուն, դա էլ շատ կարևոր է, ու իմ կարծիքով այս մեր տոնակատարությունը ունի նաեւ թաքնված, միգուցե քողարկված հայրենասիրական շատ կարևոր ուղղվածություն, որովհետեւ ամեն մեկիս եւ յուրաքանչյուրիս սրանով մենք ստիպում ենք, որ հասկանան, գիտակցեն, որ Երևանը մեր տունն է։ Շատ կարևոր։ Շնորհակալություն հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին Արտավազդ Ամիրյան եւ Աննա Ասատրյանը, եւս մեկ անգամ ձեզ շնորհավորում ենք եւ հիշեցնում ենք, որ վաղը 11-ին, 12-ին հոկտեմբերին նշվում է մեր սիրելի մայրաքաղաքի տոնը։ Մենք գիտակցում ենք, որ դա մեր տոնն է, մեր տունն է, եւ խնդրում ենք, բացի այդ երկու օրից, որ պետք է մաքուր պահենք մեր քաղաքը, ծնունդը, որ անցնում է, միևնույնն է, կարելի է հոգատար լինել, պահպանել, չախտոտել, որպիսի բոլորիս համար լավ լինի։ Այո։ Շնորհավոր տոնդ Երևան, իսկ մեր մոտ գովազդ է։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Շանթ հեռուստաընկերության եթերում շարունակվում է X Factor նախագծի 3-րդ եթերաշրջանը, առջևում 7-րդ գալահամերգն է, իսկ անցած կիրակի նախագծից դուրս մնացին 1-ի տեղը 2 մասնակից, բայց այս պահին մեր տաղավարումը Մերի Ավետիսյանը, ով իհարկե մեր սիրելի Էմի թիմից էր եւ հզորագույն ձայն ուներ, դա իմ կարծիքն է, բարի առավոտ Մերի ջան։ Մերի ջան, ամեն անգամ լավ ես գալիս, հա, ուրեմն գալիս ես։ Մենք գիտենք, որ դու նույնիսկ մինչև X Factor-ը Grand Prix տարած աղջիկ ես։ Ու եկել հասել է X Factor ու դուրս ես մնում։ Ինչու այսօր քեզ կոպիտ ասած այդ Grand Prix-ն չհասավ ըստ քեզ, ի՞նչ ներ պատճառ։ Կարծում եմ ամենտեղ չի, որ բոլորս կարող ենք լինել լավագույնը հենց։ Իսկ հիմնական կազմ հասած բոլոր մասնակիցները արժանի էին հասնելու այդ տեղին։ Դրա համար էլ
Բայց այս անգամ ես չէի արժանի։ Գրանտի դու միջազգային փառատոն ունես տարեկան։ Կարելի ասել, որ մենք հայերը մերոնց չենք գնահատում, իսկ դրսում գնահատում են։ Չէ, ինչի այդպես։ Հայերս գնահատում ենք բոլորին, ուղղակի հնարավոր չէ բոլոր հայերից առանձնացնել բոլորին։ Որքանով մենք լսել ենք թե ժյուրիի անդամների կողմից, թե առհասարակ, դու լավագույն են հզորագույն ձայն ունեցող աղջիկներից էի, միշտ քեզ վոկալից էին ասում, որ դու շատ հզոր ձայն ունես։ Իսկ քեզ ինչը չհերիքեց, այսինքն գուցե արտիստիզմը տեր պակաս, արտաքին տվյալներդ այն չէին, ինչ որ հարկավոր է։ Բախտ, տարբեր բանա, սիմպաթիա, հա։ Վայ քորոնա մեզ։ Գուցե պիտի տղա լինեիր, որ նենց շատ աղջիկներ խենթանային քեզ համար եւ ձայն տային։ Ինչևէ, չեմ շղթի ու կասեմ, որ Հայաստանում ֆանատիզմը ավելի շատ աղջիկների մոտ զարգացած է։ Բայց եւ այնպես շատ ուրախ եմ, որ հասա այստեղ ու Ո՞ր են տղաները, ո՞ր են, որ ասեն։ Մի քիչ էլ իրենք վարվեն, մի քիչ էլ իրենք ուզեն մի բա։ Բա։ Հա՞։ Չգիտեմ։ Չկան, չէ։ Դամար չի մնացել, ասա, ասա։ Մերի, ես նաև գիտեմ, որ X-ֆակտորի ընթացքում քեզ այսպես դժվարին պահ հասավ, հա, երբ արտաքին մեծ փոփոխություն պիտի տեղի ունենար եւ Էմին ասաց, որ այսքան մասը պիտի բացարձակ դառնա անմաս, նշեմ, որ թաքնված մի մաս կա Մերիի մոտ, որը այսպես ասած քաչալացրել են։ Սերգեյ ջան, իմացից կտա։ Վայ, եւ հետաքրքիր է, ինչպես համաձայնեցիր եւ հիմա մեջը չկա ցավ, որ իրանց պատճառով մադրից կեսը գնաց, իսկ ինձ դուս թողեց։ Հիմա դեռ ոչ չկա մանգաս փողոցով, չէ՞։ Չէ։ Կարո՞ւմ ես։ Իհարկե կարող եմ, շատ հանգիստ։ Այս փոփոխությունը ինձ թվում է այդքան մեծ ստրեսի առիթ չէր։ Ահա, այնպես էի կարել, որ ամեն դեպքում կարողանա այդ փոքր։ Ես չեմ դադարի ասել, մի անգամ Վիգեն Չալդրանյան ինձ պրոբայի համար ունկերս թրաշել դվեց, բայց դա միշտ էր։ Հետո չնկարեց։ Արդեն մեր հերոսը։ Հետո չնկարեց։ Արդեն չի եկար։ Մի խոսքով բեմը պահանջում դու այդպես կարծեցիր։ Հիմա գանք Էմի։ Լսիր, դու գիտես, որ բանա ով էր Սիրանուշն էր, թե Հասմիկը։ Որ մոմի պես այդպես։ Դերասանուհիներից։ Չէ, չէ, Համլետ հաղալու համար կրծքերը վիրատել էր։ Օй, ես չգիտեմ, որ այն ժամանակ նման պլաստիկ օպերացիաներ կային, Սերգեյ ջան։ Դու լավ ես, 5 տարիից դեռ եկես։ Ես ավելի ցտում եմ, կարծում եմ կարելի է նաև դմազը հողությունների գնալ։ Ես քույր հավաձայր եմ, այո։ Մերի ջան, դու Էմի խմբից էիր, եւ մենք գիտենք, որ նախագծում դեռ Անդրեի 3 տղաները կան։ Հետաքրքիր է, չկա կարծիք, որ երևի Էմինը ինչ-որտեղ թերացել դրա համար չանցար, գուցե այդքան էլ լավ բան չէ։ Չէ, Անդրեյ Ղարաբաղցի է, դրա բարը քշում առաջ Էմին չի կար, տես հա։ Դա ինչ կապ ունի։ Այո, սա այն դեպքն է, որ ժյուրին չի որոշում, թե ով պետք է անցնի հաջորդ փուլ կամ ով պետք է հաղթի առավելևս։ Որոշում է հանդիսատեսը, ժողովուրդը, իսկ մեղադրել չի կարելի ժյուրիի անդամներից որևէ մեկին, որովհետև ամեն մեկը իր գործը անում է յուրովի ու շատ լավ։ Իսկ քո դուրս մնալը սպասված էր քեզ համար, մտածում էիր, որ դուրս կմնաս։ Անկեղծ ասած, առաջին փուլից էլ ես ներսում հոգեխորքում վախը լինում է, որ այս փուլից էլ կարող է դուրս մնաս հենց։ Այդ անգամ եւս կար։ Իհարկե, պատրաստ էր։ Գանք նախագծին, ինչ տվեց քեզ նախագծը, ինչ սովորեցիր։ Մի բան կասեմ, Շանթում X-Factor նախագծում ես մի շատ լավ դպրոց անցա, կարճ, բայց շատ տարողունակ, շատ բովանդակալից ու շատ բան տվեց ինձ։ Փոքր պրակտիկա էր, որը որ կյանքում շատ դժվար է ձեռբերվում։ Բայց դու արդեն սկսնակ չէր, ինչ որ ասեմ, մասնակցել էի, բան չէ, ասենք դա ինքեզ համար ինչ պիտի լինի։ Կար համեմատական, որ տանում էիր։ Միջազգային մրցույթի, այո։ Համեմատականը այն էր, որ այստեղ աշխատանքը ավելի շատ էր տարվում ու ավելի շատ մարդկանց կողմից, ավելի շատ մասնագետների ու ավելի շատ պրոֆեսիոնալների։ Իհարկե շփումը հենց հայտնիների հետ ավելի շատ բան տվեց, որովհետև մենք առաջին հերթին ճանաչում ենք նրանց մարդ տեսակը։ Դա որպես մարդ, ինչ կասես ինձ մասին։ Բոլորն էլ շատ լավն են։ Ես չեմ կարող բանասել։ Բոլորը դեռ չի լինում։ Ես սաղնը լավ գիտեմ։ Ոչ մեկն էլ մի բան չեմ։ Լավ, Մերի ջան, ամեն դեպքում հիմա դու արդեն նախագծում ես, եւ եթե որպես հերոստատիտող այս հարցը բոլորին պարտադիր դարձեմ քեզ համար, ով է լավագույն երյակ, օրինակ շատերը քո անունը տալիս էին։ Հիմա արդեն հետա քո լավագույն երյակը ով է։ Որ արժանի է ֆինալ հասնելու ըստ քեզ։
Երանի այդ երեկը հնգյակ լիներ։ Չէ, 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 երյակ։ Եկեք գոնե, այստեղ ճիշտ ասենք։ Շատ կուզենամ բնականաբար, որ իմ թիմից լինի հաղթողը։ Ժաննա Դավթյան։ Ժաննա Դավթյան։ Էլ, որովհետև գնահատում եմ նաև եւ իր վոկալը եւ բեմական արվեստը։ Հա, մեր ընկերուհի են, էլի, հա, էլ։ Չէ։ Մյուս երկուսը։ Նարեկ Մարկարյան։ Ահա։ Է, Վարդանյան։ Ու Վահե Մարկարյան։ Ու Վահե Մարկարյան։ Խառնեցի ազգանունները։ Շատ լավ, բրավո, մարդի եկավ։ Հա, ինչո՞ւ բան ասեցավ։ Ավելի լավ է մեր ինքնավարտիչ խոսի, մենք դիտենք նրա վերջին կատարումը, որը Spanish This is a Man's World, հա, եթե չեմ սխալվում։ Քեզ հաջողություն ենք մաղթում եւ հետագայում շարունակիր երգով, շատ ավելի մեծ բեմեր ու ավելի մեծ մրցանակներ։ Շատ շնորհակալ եմ ձեզ, նաեւ հրավերի համար։ Շնորհակալություն, դիտենք քո կատարումը։ Իսկ ինչպես է վերաբերում Սերգեյ Դանելյանին, հետո չի մնա։ Երուսաղեմի դողի վրա ուղղակի կարող ես զարմանալ ամեն անգամ, որ լավագույնները դուրս են մնում եւ դուրս են մնում այո։ Դե լավ են, երեք տղան էլ։ Հա դե հասկացանք, բայց այս աշխիքը շատ լավն էր ախր։ Գովաստ մեր եթերում։ Նորից բարի առավոտ, ինչպես եւ նշեցինք X Factor-ի ընթացքում այս շաբաթ 1-ի փոխարեն 2-ը դուրս մնացի նախագծից եւ հաջորդ դամիկատը խումբներ 5-6 մի հատ լսի նրանց կատարումը, հետո նոր կքննարկենք ինչի դուրս մնացես հրաշք խումբը, գնացիկ։
Դե ինչ այս պահին արդեն ողջունում ենք Միկադո խմբին, նրանք մեզ տաղավարում են, ես հերթով անուններով գամ, ասեմ Միկադոյի մի շերտն է, պակաս ասա, տեղնաշարայինը չի եկել, հեսա կպարզենք ինչու։ Եվ այսպես, Դավիթ, բարև ձեզ, Ստեփան, Ռոբերտ, Նարեկ, Ռազմիկ նույն ինքը Ռոզ և Մարինե Աբրահամյան, ողջույն բոլորիդ։ Բարի լույս։ Ինչ որ շատ ուրախ եք, մոռացել եք, որ դուրս եք մնացել։ Հա, ես բան, հա, ինչ եք դախալել։ Չկա։ Եվ գանք քեզնից, Մարինե ջան։ Ինչ ես կարծում, ի՞նչն է պատճառը, որ այս խումբը դուրս մնաց։ Քանակը, հա, այսքան մարդ ունեք, ամեն մեկը որ ձեր բարեկամներին ասեք, նորմալ կքվյարկի, ի՞նչ է։ Բարեկամները գիտես շատ գոհ են, որ ես նվագում եմ, հա։ Գուցե երկերի ընտրությունն է շատ ծանր։ Ծանր ոգերը ամենից։ Ծանր ոգեր շատ։ Գուցե պատասխանեիր Մարինե ջան, թե մենք։ Գուցե ամեն բան էլ հնարավոր է, արդեն ինչ որ մի բան փոխել կամ հետ բերել չենք կարող, բայց այն ամբողջ ընթացքը, որ ունեցել ենք պրոյեկտի ընթացքում, այն ամենը, ինչ ներկայացրել ենք, ամենևին չենք փոշմանում, որովհետև իսկապես արել ենք այն, ինչ մեզ դուր է գալիս, փորձում ենք դա ցույց տալ հանդիսատեսին, ինչու ոչ, նաև կգտնվեն մարդիկ, ովքեր կսիրեն այնպես, ինչպես մենք ենք սիրում, անում ենք նորը, փորձում ենք առաջ բերել նորը ու ցույց տալ այդ ամենը յուրովի ու յուրատեսակ։ Կլասիկ ռոքից մի բան չընտրեիք, ասենք այսպես, որը որ միայն իմ պայթած սերունդը հիշում, այլ գուցե այս նոր ժողովրդից, ասենք YouTube կամ չգիտեմ Maroon 5 կամ չգիտեմ Take You Steve Taylor-ից մի բան, դա մի արդիական է գուցե։ Դե չի կուտիցի մաճի չգոջ, եթե ռոք ապա մի գուցե այս արդի ռոքից մի բան վերցնեիք, որ դեռ հիշում եք, հա։ Ռաս քո պատճառը ձեր դուրս մնալու։ Դե նախ ասեմ, որ այդ վերջին երգի ընտրությունը չէր կարող լինել պատճառ, որ մենք դուրս գանք, որովհետև այն չէր կարող հավաքել SMS-ները։ Տեսա, ահա, տեսա, մալադեց, հետո։ Չգիտեմ, ինձ թվում է, մենք լավ ենք ելույթ ունեցել, կարևորը դա է, իսկ թե ինչ ենք դուրս եկել, դա չեմ կարող ասել արդեն։ Հարցս ուղղեմ Ստեփանին, հա, նրա մոտ է կարծեմ միկրոֆոնը։ Հետաքրքիր է Ստեփան, գուցե պատճառն այն էր, որ ձեր սոլիստը, այսպես ասած, աղջիկ էր, ինչպես տեսնում ենք, տղաները լավ էլ առաջ են։ Բայց ասեմ, որ հիմա աղջիկը արդեն Գիլանից լավ է երգում, որովհետև Գիլանը արդեն այո, տղաներին միշտ շատ ակտիվ են քվյարկում, այն գժվող աղջիկներ են, որ ահա, շատ լավ ֆաներ են եւ ասենք ձեր սոլիստը աղջիկ էր, գուցե դա էր պատճառը, ինչ եք կարծում։ Երևի թե։ Ամենևին պատճառը դա չէր։ Ու նա էլ չէր, որ վերջի կատարում մեր ռոքայիներ եւ հին։ Ինչ է, կլասիկ։ Հա, հինը ես եմ, հինը ես եմ, կլասիկ։ Կլասիկ, մենք այս պրոյեկտի շրջանակներում ունեցել ենք տարբեր կատարումներ, տարբեր կատարումներ, թե ռոք, թե թեթև ժանրի մեջ, թե ինչ երգեր, Էմի երգն ենք ունեցել մեր տարբերակով եւ փորձել ենք մեր ոճի մեջ ներկայացնել բոլոր կատարումները։ Իսկ Քասմիկ Կարապետյանը ձեր տարբերակով, ես լավ նայել եմ ձեր երգը։ Իսկ Լորդը ինչու՞ չի եկել։ Հիվանդ էր։ Չէ, լավ, իսկապես տեխնաշարը ինչու՞ չի եկել։ Հիմա արդեն սովորում եմ համալսարանում, շատ ավելի մասնագիտանում ու հմտանում։ Ինչ դուք ասացիք, ինքը արդեն սովորում է համալսարանում։ Դե բացակայությունները բավականին շատ են եղել ընթացքում ու խնդրեց պարզապես մեզ ներել ու հիշելու պարզապես այսպես իրեն։ Չեք չեք սովորում։ Չենք ներում իրեն, ասեք, որ դա շատ լավ նվագեց եւ ասեք, որ բնականաբար սովորում եմ։ Բայց ասեք, չխանգարեց էս Միկադոն իրա։ Խանգարեց, սակայն ուսուցիչները ավելի ներողամիտ գտնվեցին եւ ներեցին բացականներս, որը համար շատ շնորհակալ եմ նրանց։ Դե հիմա քեզնի հետ հավաքեք լուխը ու ինչ որ բաց եք թողը, մի հատ էլ սաղ էլի բան արեք, անցեք վրա, պատրաստեք, այո։ Ինձ Ռոբերտ ջան, ոչինչ չասեցիր, մի բան էլ դու ասա։ Դասեր։ Դասերին խանգարեցին իհարկե, բան, այս բան։ Ես նկատել եմ, որ ռոքը միշտ դասերի խանգարում է, ինձ մոտ էլ էր այդպես։ Բոլորը դպրոցական եք, թե ուսանող ունեք։ Ուսանող եւ Ռազ եւ Արմանն է ուսանող։ Նկավառական համալսարանում ասորում։ Դպրոցը դեռ հասկացանք, ուսուցիչներ են, վերջում քարոթի մի բան կանեն, բա ինստիտուտը ինչպես քեզ ներեց։ Հենց այդպես եւ ներեց։ Մենք գիտենք նույնիսկ, որ դուք մանկական Եվրոտեսին եք հա մասնակցել, այսինքն նախնական փուլին եք, այո, ելույթ ունեցել։ Հետաքրքիր է այս պարագայում, չեք մտածում, որ արդեն ունեք այնքան երկրպագուների քանակ, որոնք կօգնեն ձեզ առաջնան մի քիչ ավելի հայտնի եք, էլի քան մնացած։ Մենք ենք մտածում այդպես։ Չեք մտածում։ Պաստորեն չէ, ճոկ ճոկներ փոշի։ Դե
Ce gîtem երկրպագուների այդ առումով լավ բան, շատ լավ բան է, հա, որ մարինե ունենք, այսինքն երբ որ մենք տղաներով էինք, ոնց որ հիմնական երկրպագուների մասը աղջիկներն էին, իսկ հիմա մենք տղաներով հետաքրքրի չէ, ոնց որ կազարմալն էլի, լավ, գոնե աղջիկա մի քիչ հավաք կլնեք արդեն, այո։ Մարինե ջան, հարցս քեզ տամ էլի, որպես աղջիկ ասենք, ծնողներդ բան ինչպես են վերաբերվում այս 7 հոգանոց տղեկի հետ, երբ դու ելույթում չեն ասում այդ աղջկական չի գնա դասերը սովորի։ Ես դասերը անպայման սովորում եմ, դրանք չեն տուժում, իսկ տղաները բոլորը իրենք իրենցով այնքան կիրթ ու այնքան ինտեգրված են ամեն ինչում, որ ծնողներս միայն ուրախ են, որ ընկերներս նման մարդիկ են։ Շատ լավ։ Ձեր ծնողները կապ ունեն երաժշտության հետ։ Իմ ծնողները ընդհանրապես կապ չունեն։ Ու շատ հետաքրքրական է ստացվել, որ ես բավականին սերտարանջություն ունեմ այս ամենի հետ, բայց հետևում են ամեն կերպ, աջակցում են որքան որ կարողանում են իրենց հնարավորությունների սահմաններում։ Շատ լավ, շատ լավ ծնողներ ունես։ Լավ, ինձ հետաքրքրում է ձեր ապագան, ասենք, լավ, սա բրծավ, հասկացան։ Որպես չի ռոք խումբ կամ խումբ, որը որ ձևավորվում է կամ ձևավորվել է, ինչ եք անելու։ Անելու եք մի բան, թե՞ չէ։ Արդեն անում ենք։ Արդեն անում ենք, ինչ ենք անում։ Դավիթ, բնականաբար չենք հուսահատվելու, որ լքել ենք նախագիծը եւ արդեն ունենք պլաններ մեր երկերի հիման վրա նկարանելու ենք տեսալովակ եւ տեխնիկա բան ամեն ինչ ունենք։ Նկարանը չէ, ես նկատի ունեմ բանը։ Տեսալովակի համար արդեն գումարները պետք։ Ես առաջարկում եմ դա սկսել փողոցից։ Չէ, չեմ ասում, մի անգամ ծաղում են, ու ասենք ռոքեր ես մանա, որ ասենք փողոցում ավելի լավ է հնչում, քան այդ կլուբերում, որ դի, ասենք արդեն քարանում ես։ Իսկ ընդ էլ լավ է, փորձել եք երբևիցե փողոցում կամ պայմանավորվ եք կամ որևէ, ասենք քաղաքապետարանի հետ կամ ֆլեշմոբան է կամ բան, հա։ Մի բան Նարեկը էլի, թող պատասխանի Նարեկ ջան։ Համերգներ ունեցել ենք դրսում, վերջերս ամենավերջի համերգ եթե չեմ սխալվում Կասկադում էր հենց, երբ արդեն որոշակյորեն խումբը ձևավորվեց, հենց Միկադո անունը ստացավ, հենց առաջի ելույթը Կասկադում էր եւ մի քանի կատարումներ այնտեղ ունեցան։ Իսկ ինչու Միկադո, Միկադոն տորտի նման մի բան ատի։ Հա, Միկադոն քաղցր է։ Շերտեր ունեք, այսինքն, եւ քաղցր է, հա։ Ամեն մեկը մի շերտ է։ Ու բացի դա, եթե ուշադրություն դարձնենք, անվան մեջ երկու նոտա կա, մին եւ դոն։ Վայ, Միկա եւ դո։ Մին եւ կադոն։ Այո, տարբեր ձևով կարելի է դա պատճառաբանություն գտնել Միկադոն, իսկ հետաքրքիր է հիմա, երբ արդեն նախագծում չեք, այս հարցը բոլորին ենք տալիս, ձեր երիակային հինգից ով է լավագույնը եւ պիտի հասնի մինչեւ վերջ, հերթով գնում ենք, ով է X ֆակտորը։ Չէ, չենք ասի։ Մենք բոլորին հիմա ովքեր որ մնացել են, իսկապես բոլորն են արժանի լինելու։ Ուզում եմ լինել անկեղծ, շատ հաճելի կլիներ ֆինալում տեսնել հենց Մերիին ու հենց լինել իր հետ ֆինալում։ Ահա, Մարինեի տարբերակներ։ Լավ, հիմա մեկ-մեկ տարբերակներ։ Այս ջան։ Հա, դե ես կցանկանայի, որ այդ հիմիկվա մնացած այդ 5 մասնակիցներին ինչ-որ մի ձև այսպես հավաքեին, խումբ սարքեին։ Դա չկա, արդեն չկա։ Դե ուրիշ տարբերակ չեմ գտնում, որովհետև 5-ն էլ շատ արժանի են, մեր ընկերներն են, մենք շատ սիրում ենք։ Որպես հերոստատիտող, եթե բոլորս այդպես մտածենք, չենք քվյարկի, մարդ չենք ունենա։ Պիտի առանց լավ, մարդը դիվանագետ է։ Ես կասեի տվյալ դեպքում բասկետորագետ է։ Այո, լավ։ Դե ի՞նչ մեր տաղավարում էին Միկադո խմբի հիանալի երիտասարդները, ովքեր արդեն դիվանագետներն են, ունեն իրենց ուղի խոսքն ու կարծիքը։ Եվ շատ ճիշտ է կարևոր, դուք եք սոլիստը, այսպես ասած, որովհետև տղաների անցման շրջանին ես ձայնը կոտրվում է, իսկ դուք արդեն հասուն եք, կանանք ավելի շուտ են հասունանում, հետո դուք եք կմիանեք երկեք։ Լավ պահպանեք ձեր միայն ծաղիկին, այո, լավ պահպանեք ծաղիկին ձեր խմբի, ձեզ մաղթում ենք հաջողություն, նոր բեմերներ, նոր ակումբներ, ռոքային նոտաներ։ Այո, արդեն աղջիկ ունեք, բանը հավաք բայեք մի քիչ ձեզ, այո։ Իսկ դու՞մ ես, հրեք շատ հավաք են, Սերգեյ ջան, ամբողջ ծիրակում ես։ Չէ, չէ, ես գիտեմ։ Նորմալ է, դա ծիրակված դստել է, ամեն մեկը մի տարի։ Ես էլ դստես կունեի, բայց հե՜յ, ծխել խմել չկա։
Մի խոսքով երիտասարդ է սա, նեղմ է, էլի, նախանձում է, իրան ճիշտ հասկացեք եք։ Հա, էլի, հա։ Դուք դեռ մեզ ճանապարհն եք ինքա։ Իմը սպարծել արդեն, հեյ, շնորհակալ ենք ձեզ, ձեր անկեղծության և անմիջականության համար, ձեր ստեղնաշարային Արմանը, Արմանն է դուք ենք, և ասում ենք, որ մեզ մոտ գովազդը է։ Գովազդը է մեզ մոտ, տեսեք, արդեն գովազդը։ Նորից բարի առավոտ եւ եւս մի քան նորություն, այո, որ այդ ուզում եք իսկ վել ձեր հետ։ Վիդեո ռեգիստորների միջոցով արցանագրած վթարների եւ խախտումների տեսագրությունների հրապարակման տուգանքն արդեն գործում է։ Ինչպես նախապես հայտարարվել էր, համացանցում տեսագրություններ հրապարակած վարորդները ստիպված կլինեն վճարել 300 000 եվրո տուգանք։ Բայց դա հետո չի, բայց ինչու։ Մինչ օրս նման արգել գործել է միայն Բելգիայում եւ Պորտուգալիայում, հիմա արդեն Գերմանիայում, իսկ ԱՄՆ-ում եւս կա ճանապարհային երթևեկության հետ կապված ենք, որը շատ վարորդների է զայրացնում, հատկապես հենց աշնան ամիսներին։ Մինեսոտա նահանգում 2000 դոլար տուգանք են վճարում այն վարորդները, ովքեր չեն հետևում իրենց ավտոմեքենայի անվադողերի մաքրությանը։ Իսկ մենք դեռ բողոքում ենք, բայց մոտ շատ լավ է ամեն ինչ։ Դե ինչ, յուրաքանչյուր երկիր ու քաղաք յուրովի է լուծում իր փողոցների մաքրության ու գեղեցկության հարցը, այնպես որ այդ արագաչափերից էլ, այդ մնացածից էլ մի բողոք։ Մի խոսքով Հայաստանում էլ շատ տեղ ունենք, ասենք, զարգանալու, այո։ Դե ինչ, այժմ առաջարկում ենք ելնել Զբոսանքի մեր մայրաքաղաքի ամենագեղեցիկ փողոցներից մեկով, դա Հանրապետության փողոցն է։ Հանրապետության կամ առավել հայտնի Ալավերդյան փողոցի կառուցումը նախատեսված էր Երևանի 1856 թվականի հատակագծով։ Փողոցի բացումը տարիներ շարունակ ձգձգվում է եւ միայն 1890-ական թվականներին Հանրապետությունը դառնում է բարեկարգ փողոց։ 1856 թվականից նահանգային, 1921-ից Լենինի, 1950-ից Ալավերդյան, իսկ 1990 թվականից մինչ այսօր Հանրապետության փողոց։ Այն սկսվում էր բազար նաև այժմ Խորենացի փողոցից, բարձրանալով վեր հասնում մինչև Գետառի մոտ գտնվող այգիները։ Փողոցը խճապատված էր եւ երկու կողմից ուներ մայթեր ու արվակներ։ 19-րդ դարի վերջին փողոցի վրա կար 11, 2 եւ 1 հարկանի շենքեր։ Վարդագույն ու սև տուֆից կառուցած այս շենքում են գործել ժամանակի կարևորագույն վարչական մարմինները։ Երևանի նահանգային վարչությունը, Հայաստանի առաջին հանրապետության կառավարությունը, խորհրդային կարգեր հաստատվելուց հետո Հայաստանի հեղկոմը եւ այլ պետական կառույցներ։ Հետագայում այստեղ էր գտնվում նաև Սփյուռքահայության հետ մշակութային կապի կոմիտեն, Սովետական Հայաստան հանդեսի եւ Հայրենիքի ձայնը շապաթաթերթի խմբագրությունները։ Այս փողոցում էին գտնվում նաև 1905 թվականին հիմնադրված Տեր-Ավետիքյան եղբայրների թուջակաղապարման մեխանիկական եւ մրգի պահածոների գործարանները։ Հենց այս շենքում է կայացել Հայաստանի օգնության կոմիտեի ժողովը Հովանես Թումանյանի մասնակցությամբ, ով ընտրվել է կոմիտեի նախագահ։ Նույն շենքում կայացել է նաև Ալեքսանդր Միասնիկյանի հանդիպումը հոկի պատգամավորների հետ։ Հին Երևանի խորհրդանիշները եւ շունչը քիչ թե շատ Հանրապետության փողոցը պահպանում է։ Իզուր չէ, որ Երևանյան տուրերում հենց այս փողոցը քաղաքային շրջայցի ամենակարևոր կանգառներից է։ Լիլիթ Սարգսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Սերգեյ, դու ո՞ր փողոցն ես։ Երեք ասեմ, Շինարարների։ Մեզ արդեն քիչ է մնացել եւ ժամանակն է իշել մեր գործընկերներին։ Մեր հաղորդման հավանավորն է իմ անտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված դրոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4 դեսոնոգրաֆիա։ Կատարվում է նաեւ կրծքագեղձի ստուգում նորագույն սարքի միջոցով, իսկ վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակության ստուգումը բացարձակ անվճար է։ Իմա բժշկական կենտրոն Հասցեն Մաշտոցի 33 կոտրակ 1 հեռախոս 50 80 50, հաճի ասացի, որ են ճասել։ Մեր հաղորդման Անուշահամ Հովանավորն է Սիզ Նատուրալ ընկերությունը յան բնական հյութերի, նեկտարների եւ ըմպելիքների լայն տեսականիով ծիրան, դեղ, ձվալ, նարինջ, մանգո, բանան, արևահամ մրգերը մեկ տարայում։ Յան բնական հյութեր համտեսեք մեկ անգամ եւ կկրկնեք բազում անգամ։ Հերախոս է, հերախոս չկա, մտեք յուրաքանչյուր խանութ եւ առեք, այո, լիքն ամենտեղ, ամենտեղ կա։ Առողջության թեման կշարունակի օրվա դեղատոմսը։ Հերախոս Իրինա Մկրտչյան։
Նկատել եք երևի բժշկության զարգացման հետ մեկտեղ աշխարհում շատացել են եւ դեղատները եւ դեղերի տեսականին։ Մինչդեռ բոլոր ժամանակներում էլ ամփոփող են մնացել մեր տատիկների խորհուրդները։ Այս անգամ դրանք ուղղված են գլխացավերի դեմ պայքարելուն։ Մանրամասները Մարիամ Վահանյանի հետ։ Բարի լույս, Տիկին Վահանյան։ Ժողովրդական բժշկությունը գլխացավերի դեմ պայքարելու ինչ արդյունավետ մեթոդներ է առաջարկում։ Տիբետյան իմաստունները արդեն 20 տարի է շուրջ եւ յուրաքանչյուր իրենց սերնդի անդամներին մարդկանց բացատրում են, որ մարդու կյանքի տևողությունը պետք է լինի 100 եւ նույնիսկ անց։ Երբ խնդիր է լինում գլխացավի հետ, երբ լինում է ստրեսներ, ապա այդ դեպքում կյանքի տևողությունը պակասում է եւ հիմնական պատճառը իրենք գտնում են, որ մտատանդությունն ու ստրեսներն են, որ բերում են գլխացավին։ Դրա համար իրենք միջոցներ ունեն, պայքարի ձևեր ունեն, որ անպայման պետք է ստրեսից հանել, գլխացավ չլինի, որպեսզի մարդու կյանքի որակը լավանա եւ կյանքի տևողությունը նույնպես։ Պետք է կատարել այսպիսի գործողություն նախապես։ Մարդը պետք է անպայման ցնցուղ ընդունի, մազերը անպայման լավ լվանալուց հետո չորացնի, ոչ թե ֆենով, ջեռոցով, այլ ինստինկտյան տնային ջերմաստիճանի, եւ վերցնել անպայման կաթի 2.5%-անոց յուղայնության լուծույթը եւ լվանալ գլուխը, ցողել գլուխը այդ կաթով։ Այնուհետեւ մոմլատ կապել գլխին մազերով հանդերձ եւ որևիցե շորով ֆիքսել եւ քնել այդ վիճակով։ Առավոտյան կնկատի, որ գլխի ցավը բավականին պակասել է, իսկ մազերը ցողելուց հետո կտեսնի, որ մազերի որակը բավականին լավացել է։ Իհարկե բուժման կուրսը մեկ ամիս է, պետք է այդ ընթացքում կատարի մերսման պրոցես, մազերը, գլխի մաշկը անընդհատ մոտավորապես 10 րոպե մերսել, եւ որպեսզի արյան շրջանառությունը ավելի լավ գնա, արյունը ավելի սնունդ գլուխ լավ մատակարարվի, եւ բացի այդ պետք է նաեւ մերսել ականջներն ու աչքերը։ Մի շատ հրաշալի միջոց նույնպես կառաջարկեմ, դա մեր Չիչխանի եւ իր տերևների բաղադրությունը։ Վերցնում են 1 կիլոգրամ չիչխան եւ 1 կիլոգրամ տերևներ, հյութը հանելուց հետո ուղղակի խմում են ամեն օր 100 գրամից օրը 3 անգամ, եւ վիտամինների, միկրոէլեմենտների հրաշալի պաշար է։ Նաեւ ժողովրդական բժշկությունը առաջարկում է ուրցի բաղադրությամբ թուրմով պատրաստված միջոցը, ինչպես խիտ լուծույթ ենք պատրաստում, այսինքն վերցնում ենք, եթե չորացած ուրց է, ապա 3 ճաշի գդալ խի ուրցը, չորացած ուրցը լցնում ենք 2 լիտր ջրի մեջ, եւ գոլորշու վրա մենք պետք է շնչենք անպայման, գլխին պետք է գցենք որևիցե շոր, որպեսզի գոլորշին դուրս չգա, եւ որոշ ժամանակ անց կտեսնենք, որ գլխացավը անցել է։ Շնորհակալություն, ահա այսպիսին էին այսօրվա մեր բաղադրատոմսերը, գրացեք դրանք, հետևեք անհրաժեշտության դեպքում եւ եղեք առողջ։ Դե ինչ, նայեք առաջ հույսով, հետ երախտագիտությամբ, վերև հավատքով, իսկ շուրջ բոլորը սիրով։ Կհանդիպենք մյուս շաբաթ։ Այո, շնչեք գթով, նստեք հետույքով, այլ ոչ թե գլխի վայրի։ Կհանդիպենք, ապա կհանդիպենք հաջորդ շաբաթ, նշեք մեր մարիա քաղաքի տոնը, շաբաթ կիրակի հաջողություն։